Հանրապետության նախագահի հրամանագրից բխող քաղաքաշինության նախարարությունը քաղաքաշինության պետական կոմիտեի որոշումը վերակազմակերպելուն եւ այս որոշումով հաստատվում է կոմիտեի կանոնադրությունը եւ կառուցվածքը։ Մի քանի տեխնիկական բնույթի փոփոխություններ են արվում եւ ընդհանուր գաղափարը նա է, որ ստորաբաժանումները աշխատակազմի կոմիտեի հետո նաեւ քաղաքաշինական պետական տեսչության խոշորացվում են։ Սա է, խնդրում եմ հաստատել եւ եթե մեկ օր ժամանակ տաք, որոշ տեխնիկական հարցեր կա արդարադարության նախարարության քաղաքապետարանի հետ խմբագրելու։ Հարցեր, առարկություն, պարոն Սարգսյան, այո, այդ վերակազմավորման ընթացքում մենք կրճատում անում ենք, թե ոչ? Անպայման անում ենք, պարոն վարչապետ, եւ խոշորացման օպտիմալացման արդյունքում գոյություն ունեցող ստորաբաժանումները 7 ստորաբաժանում աշխատակազմում դրանք են խոշորացվելու եւ տեսչությունում կա 10 մարզային կառույցներ եւ Երևանի քաղաքի կառույցը, դրանք խոշորացվելու են եւ լինելու են կրճատումներ, այո։ Եկեք այսպես անենք։ Մենք բոլոր գերատեսչություններին միջեցրել ենք հանձնարարություն, որպեսզի իրենք տան առաջարկություն նախ կառավարման իրենց կառուցվածքը փոփոխելու, մեկ օպտիմալացում բառը փոխարինում ենք կտրուկ կրճատման, որպեսզի տարբեր ձևի օպտիմալացումը չմեկնաբանվի, պուակներին բալաստից ազատման, այն գործառույթները, որոնք անհասկանալի են, վերջնական վարչարարությունը չի կատարվում, հրաժարման, ելնելով դրանից, քանի որ դուք վերակազմավորում եք 5 օր ժամանակ, եւ խնդրում եմ այդ 5 օրվա մեջ ինձ զեկուցել, որպեսզի մենք տեսնենք, մի հատ է կոմիտե չսարքենք, հետո կոմիտեին հանձնարարություն տան կրճատի, մի անգամից այն օպտիմալ համակարգը դուզ գանք։ Ձեզ խնդրելու եմ առաջարկությունը տալ, ելնելով այդ հայտանիշներից։ Պարզեցնում ենք կառավարումը 1, կրճատում ենք 2, պուակները, ավելնորդ կառույցները, ծիգերը, ծիգը հրաժարվում ենք, որտեղ կենտրոնացել ենք, պուակները կամ կենտրոնացնում ենք կամ հրաժարվում ենք, տնորեն, բոլոր այդ ատրիբուտիկան, այդ ամեն ինչը մաքրում ենք, կտրուկ նվազեցումը պետք ծախսել։ Պարոն վարչապետ, ուղղակի կա նաև այլ, ինչ որ դուք ասում եք, դա վարչապետի որոշումով նաև կարգավորվող ակտ կա, որը որ ես ձեզ կներկայացնեմ, որտեղ այդ կրճատումները եւ այդ փոփոխությունները երևում են։ Շատ ավելի լավ, բայց խնդրում եմ եւս մեկ անգամ վերանայեք, որպեսզի դեկորատիվ կոսմետիկ չլինի, կտրուկ փոփոխություն, լավ։